Պարոն Մամիջանյան, տեսնում ենք, որ արդեն հանրապետական կուսակցության անդամները, համագիրները հավաքվել են այստեղ։ Սա հանրապետության երրորդ նախագահին աջակցելու տարբերակ է, ինչ ակնկալիքներ ունի։ Ներողություն եմ խնդրում, ձեզ մի փոքր շտկում կատարեմ, բայց հանրապետական կուսակցությունը որևէ բան կազմակերպելու խնդիր չուներ։ Մեծավ մասամբ այս պահին այստեղ մարդիկ են ունում, ես դեմքով նույնիսկ չեմ ճանաչում։ Մի մասը իհարկե հանրապետականներ են, բայց մեծ մասը ուղղակի ցավ են ապրում, որ իրենց երկրում հաստատի նույն օրվա ընթացքում երկու նախագահի, երկու Արցախի հերոսի նկատմամբ իրականացվում է երկու դեպքում էլ շինծ ու դատական գործընթաց։ Հանրապետական կուսակցությունը այսօր արդեն քաղաքական հայտարարություն տարածել է կապված այս գործընթացին, որակումներ տալու հետ կապված։ Մենք վստահ ենք, որ այս ամեն ինչը իրական քաղաքական օրակարգից, իրական վտանգավոր օրակարգից, այդ թվում նաև Արցախյան հիմնախնդրի հարցում ուշադրություն շեղելու հնարքներից մեկն է։ Իսկ ինչ վերաբերում է ինչ ենք ակնկալում դատարանից, ակնկալում ենք նույն բան, ինչ որ Հայաստանում բոլոր պաշտոնյաներից, եթե յուրաքանչյուր պաշտոնյա Հայաստանում արդար իր գործը անի, մենք նման առիթներով հավաքվելու խնդիր չենք ունենա։ Հայտարարության մեջ նշված էր, որ սա ընդամենը մեկ ծուցումի հիման վրա առաջադրված մեղադրանք է, սա այսինքն որևէ այլ հիմք, որևէ օբյեկտ Նախագահ Սարգսյանի պաստաբանական թիմը բազմիցս դրա մասին խոսել է, որ այստեղ քրեական գործ լինել, որպես այդպիսի ինչ չի կարող, չեմ ուզենա մտնել մանրամասների մեջ իրավական, բայց այնուամենայնիվ ցանկացած նույնիսկ սկսնակ իրավաբանի համար այստեղ որևէ քրեական գործ չկա, դուք ինքներդ կհասցնեք նաև դատական նիստի ընթացքում տեսնել, թե ինչի հիման վրա են փորձում լրացնել Հայաստանի պետության երրորդ նախագահին։ Պարոն Մամիջանյան, կմանրամասնեք ինչ օրակարգից շեղելու մասին է խոսքը, մասնավորապես ինչ նկատի ունեք։ Արցախի մասին եք խոսում, էլի մանրամասնեք թե։ Որպեսզի հստակ չասեմ, թե կոնկրետ որի մասին ես այդ պահին նկատի ունեի, ասեմ այսպես. Հայաստանում կան շատ ու շատ խնդիրներ, որոնք կապված են թե տարածաշրջանային անվտանգության, թե Արցախի, թե Հայաստանի ներքին խնդիրների հետ, որոնք շատ ավելի շատ ցանկալի է գրավեին իշխող քաղաքական էլիտայի ուշադրությունը, քան թե շինծ ու քաղաքական գործերը եւ քրեական գործերի կարուձևը։ Հասարակության շեղելու։ Այո։